Եկեք իրար հետ մի հատ մտավարժանք անենք, վերջում կհասկանաք, թե ինչ եմ ուզում ասել։ Գիտեք, որքան ա տևել Փարիզի Էֆելյան աշտարակի շինարարությունը 1930-ականներին։ 2 տարի 2 ամիս։ Գիտեք, որքան ա տևել Նյու Յորքի ամենաբարձր շենքերից մեկի Empire State Building-ի շինարարությունը։ 105 հարկ, եթե չեմ սխալվում։ 1 տարի 45 օր։ Գիտեք, որքան ա տևել աշխարհի ամենաբարձր շենքի 160 հարկ ունեցող Բուրջ Խալիֆայի շինարարությունը։ 6 տարի ընդամենը։ Գիտեք, որքան ա տևել անտիկ շրջանում, երբ որ ընդհանրապես տեխնիկա չկար, ձեռքի ուժ էր միայն, Հռոմի Կոլիզեումի շինարարությունը։ 8 տարի։ 8 տարի։ Ու հիմա հարց. գիտեք, որքան ա տևել Երևանի կրկեսի շենքի շինարարությունը։ 15 տարի։ 15 տարի։ Հռոմի Կոլիզեումը ստրուկներն ու բանվորները քարերն ուսներին դրած կառուցել են 50,000 հանդիսատեսի համար, այդ ահռելի շինությունը կառուցել են 8 տարում, իսկ Երևանի կրկեսը կառուցվել է ընդամենը 15 տարում։ Այս ամբողջ ընթացքում մենք կառուցել ենք 5000 կիլոմետրից ավել ճանապարհ, հարյուրավոր դպրոցներ, մանկապարտեզներ ու էլի անհաշվելի բաներ։